Franseren hingerort դասարան 11. Bonjour le français. Բարև ֆրանսերեն. Le français c'est chouette. Ֆրանսերենը հնչեղ լեզու է. Je me présente en français. Ես ներկայանում եմ ֆրանսերենով. Je présente ma vie et mes amis. Ներկայացնում եմ իմ քաղաքը եւ իմ ընկերներին. Առաջադրանք 1. Michel est à Paris. Michel-ը Փարիզում է. Chers amis, je suis à Paris et je visite la ville Michel. Սիրելի ընկերներ, ես Փարիզում եմ եւ այցելել եմ քաղաքը. Michel. J'observe les images et je dis quel monument visite Michel. Ես ուսումնասիրում եմ նկարները եւ ասում թե որ տեսարժան վայրերն է այցելել Michel-ը. Michel visite l'Arc de Triomphe. Michel-ը այցելել է հաղթանակի կամար. Michel visite la Tour Eiffel. Michel-ն այցելել է Էյֆելյան աշտարակ. Michel visite Notre Dame de Paris. Michel-ն այցելել է Աստվածամոր տաճար. Michel visite le Louvre. Michel-ն այցելել է Լուվրի թանգարան. Առաջադրանք 2. François vous parle. François, դու խոսիր. Je répète. Ես կրկնում եմ. Salut, je m'appelle François. J'ai 11 ans. Ողջույն, իմ անունը Ֆրանսուա է, ես 11 տարեկան եմ։ J'habite à Paris. Ապրում եմ Փարիզում։ Vous apprenez le français? Դուք սովորում եք ֆրանսերեն։ Bon courage. Բարի է։ Առաջադրանք 3. Je me présente à François. Ես ներկայանում եմ Ֆրանսուային։ Je complète. Լրացնում եմ։ Salut François. Je m'appelle. Ողջույն Ֆրանսուա, իմ անունն է։ Այստեղ կարող եք դնել ձեր անունը, օրինակ Դավիթ։ J'ai 11 ans. Ես 11 տարեկան եմ։ Եթե դուք 10 տարեկան եք կամ 12, կարող եք դնել ձեր տարիքին համապատասխան թիվը։ J'habite à Erevan. Ապրում եմ Երևանում։ À l'école j'apprends français. Դպրոցում սովորում եմ ֆրանսերեն։ Le français c'est chouette. Ֆրանսերենը հնչեղ լեզու է։ Առաջադրանք 4. Լոտոն. Աշուն. Je lis et je récite le poème. Կարդում եմ եւ պատմում բանաստեղծությունը. Լոտոն au coin de bois, joue de l'harmonica. Quelle joie chez les feuilles. Elle valse au bras. Du vent qui les emporte, on dit qu'elles sont mortes, mais personne n'y croit. Լոտոն au coin de bois, joue de l'harmonica. Maurice Carême. Աշունը անտառի անկյունում շրթարմոն է նվագում։ Ինչ գեղեցիկ են տերևները, որոնք վալս են պարում ձեռք-ձեռքի բռնած։ Քամին նրանց քշում տանում է, ասում են, որ նրանք անկենթան են, բայց ոչ ոք դրան չի հավատում։ Աշունը անտառի անկյունում շրթարմոն է նվագում։ Պուղ միո կոմ խանդղը։ Լավ հասկանալու համար։ Au coin de bois, անտառի անկյունում, qui les emporte, որը նրանց քշում տանում է, On dit qu'ils sont morts, mais personne n'y croit. Ասում են, որ նրանք անկենթան են, սակայն ոչ ոք դրան չի հավատում։ Լոտոն ժու դ լարմոնիկա. Աշունը շրթարմոն է նվագում։ Առաջադրանք 5. François veut savoir. Ֆրանսուան ցանկանում է իմանալ։ Je lis et je répète les noms des monuments. Ես կարդում եմ եւ կրկնում հուշարձանների անունները։ C'est la Galerie Nationale d'Erevan. Սա Երևանի պետական պատկերասրահն է։ C'est le Musée de Հովհանես Թումանյան. Սա Հովհանես Թումանյանի թանգարանն է։ C'est le Musée Erebuni. Սա Էրեբունի թանգարանն է։ Le Cascade. Cascade. Le Maténadaran. Maténadarana. Le Théâtre Spendarian du Ballet et de l'Opéra. Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի թատրոնը։ Առաջադրանք 6. Je veux visiter. Ես ցանկանում եմ այցելել։ Je relis les noms du monument d'Erevan et de Paris et je complète. Ես կրկին կարդում եմ Երևանի եւ Փարիզի հուշարձանների անունները եւ լրացնում։ Je veux visiter l'Ermitage. Ցանկանում եմ այցելել Էրմիտաժ։ Je veux visiter La Galerie Nationale d'Erevan. Tu veux visiter la Galerie Nationale d'Erevan. Դու ցանկանում ես այցելել Երևանի պետական պատկերասրահ։ François veut visiter le Maténadaran. François ցանկանում է այցելել Maténadaran.
Thomas veut visiter le musée Erebuni. Thomas-ը ցանկանում է այցելել Էրեբունի թանգարան. Nous voulons visiter Notre-Dame de Paris. Մենք ցանկանում ենք այցելել Փարիզի Աստվածամոր տաճար. Vous voulez visiter le Louvre. Դուք ցանկանում եք այցելել Լուվր. André et Michel veulent visiter le théâtre Spendarian du ballet et de l'opéra. Անդրեն եւ Միշելը ցանկանում են այցելել Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի թատրոն։ Առաջադրանք 7. Quel est leur adresse? Որն է նրանց հասցեն։ J'écris où ils se trouvent. Ես գրում եմ, թե որտեղ են դրանք գտնվում։ Le Kremlin est à Moscou. Կրեմլը Մոսկվայում է։ La Tour Eiffel et le Louvre sont à Paris. Louvre եւ Eiffel-ի աշտարակը գտնվում են Փարիզում։ Les cascades sont à Erevan. Կասկադը գտնվում է Երևանում։ Le musée de Հովհանես Թումանյան est à Erevan. Հովհանես Թումանյանի թանգարանը գտնվում է Երևանում։ L'Arc de Triomphe est à Paris. Հաղթանակի կամարը Փարիզում է։ Le musée Erebuni est à Erevan. Էրեբունի թանգարանը Երևանում է։ La colline Ծիծեռնակաբերդ est à Erevan. Ծիծեռնակաբերդի բլուրը Երևանում է։ Je présente mes copains. Ես ներկայացնում եմ իմ ընկերներին։ Paris, le 20 août 2013. Paris, օգոստոսի 20, 2013 թվական. Chers amis, je m'appelle Thomas Dulac. J'ai 11 ans. J'habite à Paris. Je vais au collège. Je veux voir Erevan. Écrivez-moi vous aussi. À bientôt, Thomas. Սիրելի ընկերներ, իմ անունը Թոմաս Դյուլակ է։ Ես 11 տարեկան եմ, բնակվում եմ Փարիզում։ Հաճախում եմ քոլեջ, ցանկանում եմ տեսնել Երևանը։ Գրեք ինձ շուտով։ Առաջադրանք 8. Je lis la lettre de Thomas, puis je parle de lui. Ես գրում եմ մի նամակ Թոմասին, հետո խոսում եմ նրանից։ Սգյախսոն Սապել Թոմաս, այս տղայի անունը Թոմաս է։ Il a 11 ans. Նա 11 տարեկան է։ Il habite à Paris. Բնակվում է Փարիզում։ Thomas va au collège. Թոմասը գնում է քոլեջ։ Il veut voir Erevan. Նա ցանկանում է տեսնել Երևանը։ Առաջադրանք 9. Je parle à un copain. Ես խոսում եմ մի ընկերոջ հետ։ Je lui demande, il me répond. Ես նրան հարցնում եմ, նա ինձ պատասխանում է։ Սալյու, դու տապել կոման։ Ողջույն, ինչպես է քո անունը։ Պատասխանը կլինի «Je m'appelle» եւ անձնավորության անունը։ Tu as quel âge? Դու քանի տարեկան ես։ Je, նշում եք ձեր տարիքի թիվը։ An. Tu habites où? Դու որտեղ ես բնակվում։ J'habite Erevan. Tu vas à l'école? Դու գնում ես դպրոց։ Oui, je vais à l'école. Tu veux voir la Tour Eiffel? Դու ցանկանում ես տեսնել Էֆելյան աշտարակը? Oui, je veux la voir. Այո, ցանկանում եմ այն տեսնել. Je présente mon copain. Ես ներկայացնում եմ իմ ընկերոջը։ Je dis, ես ասում եմ. Mon copain s'appelle. Իմ ընկերոջ անունն է եւ ասում եմ անունը։ Il a, ենթադրենք 11 տարեկան է. 11 ան. Il habite à Abovian. Բնակվում է Աբովյանում։ Il va à l'école. Գնում է դպրոց։ Il veut voir le maternadaran. Ցանկանում է տեսնել մատենադարանը։ Առաջադրանք 10. Je présente mes deux copains. Ներկայացնում եմ իմ երկու ընկերներին։ Je dis, ասում եմ. Comment elles s'appellent? Ինչպես են նրանց անունները? Quel âge elles-t-on? Քանի տարեկան են նրանք? Où elles habitent? Որտեղ են բնակվում? Quel monument elles veulent voir? Ինչ հուշարձաններ են ցանկանում տեսնել? Օրինակ. C'est mon ami Narine. Elle a 10 ans. Սա իմ ընկեր Նարինեն է, նա 10 տարեկան է։ Elle habite à Charentes-Savan. Նա ապրում է Չարենցավանում։ Elle veut voir le cascade. Նա ցանկանում է տեսնել կասկադը։ Le verbe s'appeler. S'appeler կանչվել, անվանվել։ Իսկ եթե թարգմանենք, կլինի իմ անունն է։
Je m'appelle Tigran. Իմ անունը Տիգրան է. Tu t'appelles Paul. Քո անունը Paul է. Il s'appelle Georges. Նրա անունը George է. Elle s'appelle Nanae. Նրա անունը Nanae է. Nous nous appelons Marie et Lucie. Մեր անուններն են Մարի եւ Լյուսի. Vous vous appelez Pierre et Armine. Ձեր անուններն են Pierre եւ Armine. Il s'appelle Thomas et Aram. Նրանց անուններն են Thomas եւ Aram. Elle s'appelle Hélène et Lilith. Նրանց անուններն են Hélène եւ Lilith. La grammaire, c'est facile. Քերականությունը հեշտ է. Rappelle-toi. Հիշիր. Առաջին խմբի բայերը վերջանում են «-եղով»: «Parler» – խոսել, «Chanter» – երգել, «Danser» – պարել, «Marcher» – քայլել, «Écouter» – լսել, «Réciter» – պատմել. Երկրորդ խմբի բայերը վերջանում են «-իղով»: «Finir» – ավարտել, «Choisir» – ընտրել, «Applaudir» – ծափահարել, «Grandir» – մեծանալ, «Rougir» – կարմրել. Futur simple. Ապառնի ժամանակ. Առաջին եւ երկրորդ խմբի բայերի ապառնի ժամանակը futur simple կազմվում է անորոշ դերբային, այսինքն չխոնարհված բային, ավելացնելով ապառնու վերջավորությունները. E, a, a, on, es, on. Le verbe parler. Խոսել բայը. Je parlerai. Ես կխոսեմ. Tu parleras, du kxoses, il parlera, na kxosi. Nous parlerons, menk kxoseng, vous parlerez, duk kxosek, il parleront, nrank kxosen. Je grandirai, yes kmetsanam, tu grandiras, du kmetsanas, elle grandira, na kmetsana. Nous grandirons, menk kmetsanang, vous grandirez. Դուք կմեծանաք, էլ գրանդիրոն, նրանք կմեծանան։ Առաջադրանք 11. Կ ֆոնտիլ, ինչ են անում նրանք։ Je complète avec le verbe chanter au présent. Ես լրացնում եմ chanter երգել բայի ներկա ժամանակային ձևով։ Je chante avec Léo. Ես երգում եմ Léo-ի հետ։ Tu chantes avec Clara. Դու երգում ես Clara-ի հետ։ Clara chante. Clara-ն երգում է. Leo chante. Leon երգում է. Leo et moi nous chantons. Leon եւ ես մենք երգում ենք. Clara et toi vous chantez. Clara-ն եւ դու երգում եք. Leo et Louise ils chantent. Leon եւ Louise-ը նրանք երգում են. Clara et Sophie elles chantent. Clara-ն եւ Sophie-ն երգում են. Je fais le même exercice au futur simple. Կատարում եմ միևնույն վարժությունը ապառնի ժամանակային ձևում. Je chanterai avec Léo. Ես կերգեմ Léo-ի հետ. Tu chanteras avec Clara. Դու կերգես Clara-ի հետ. Clara chantera. Clara-ն կերգի. Léo chantera. Léon կերգի. Léo et moi nous chanterons. Leon եւ ես մենք կերգենք։ Clara et toi, vous chanterez. Clara-ն եւ դուք կերգեք։ Leo et Louise, ils chanteront. Leon եւ Louise-ը նրանք կերգեն։ Clara et Sophie, elles chanteront. Clara-ն եւ Sophie-ն նրանք կերգեն։ Je mets les verbes entre parenthèses au futur simple. Փակագծերում տրված բայերը դնում եմ ապառնի ժամանակային ձևով. Je visiterai Paris cet été. Ես կայցելեմ Փարիզ այս ամառ. Les Lebrons déménageront la semaine prochaine. Lebrons-ները կբնակեցվեն հաջորդ շաբաթ. Il dînera avec sa fille samedi soir. Նա կընտրի իր աղջկա հետ շաբաթ երեկոյան. Elle nous présentera ses parents dimanche. Նա մեզ կներկայացնի իր ծնողներին կիրակի։ Tu me téléphoneras quand? Դու ինձ երբ կզանգես? Nous finirons à quelle heure? Մենք ժամը քանիսին կավարտենք?
Il finiront les travaux dans un mois. Նրանք կավարտեն աշխատանքները 1 ամսից. Առաջադրանք 12. Que font-ils? Ինչ են անում նրանք? J'observe les images et je complète avec. Ես նայում եմ նկարներին եւ լրացնում. Écouter de la musique, լսել երաժշտություն. Regarder la télé, դիտել հեռուստացույց. Parler au téléphone, խոսել հեռախոսով. Danser, parel, chanter, yerkel, marcher, khaylel, réciter la poésie, artasanel banastegtsyuna. Luc regarde la télé. Luc nayume herustatsuits. Maman parle au téléphone, mayrike khosume herakhosov, Lucine écoute de la musique. Lucine lsume yerajshtutyun. André et Philippe Récitons la poésie. André et Philippe banastegtsyun en artasanum. Les écoliers marchent en range. Դպրոցականները քայլում են շարքով. Cette actrice chante. Այս դերասանուհին երգում է. Julie et Tathevik danse. Julien et Tathevik պարում են. Mettez les phrases de l'exercice au futur simple. Վարժության նախադասությունները կիրառիր ապառնի ժամանակային ձևում. Luc regardera la télé. Luc-ը կդիտի հեռուստացույց. Lucine écoutera de la musique. Lucine-ն կլսի երաժշտություն. Maman parlera au téléphone. Մայրիկը կխոսի հեռախոսով. André et Philippe réciteront la poésie. André-ն եւ Philippe-ը կարտասանեն բանաստեղծություն. Les écoliers marcheront en rang. Դպրոցականները կքայլեն շարքով. Cette actrice chantera. Այս դերասանուհին կերգի. Julie et Tathevik danseront. Julien et Tathevik-ը կպարեն. Առաջադրանք 13. Les enfants grandissent. Երեխաները մեծանում են. Je complète avec le verbe grandir au présent. Լրացնում եմ grandir մեծանալ բայի ներկա ժամանակային ձևով. Je grandis vite. Ես արագ եմ մեծանում. Tu grandis aussi. Դու մեծանում ես կրկին. Դու նույնպես մեծանում ես. Mon frère grandit. Իմ եղբայրը մեծանում է. Ta sœur grandit aussi. Քո քույրը նույնպես մեծանում է. Toi et moi nous grandissons. Դու եւ ես մենք մեծանում ենք. Ta sœur et toi vous grandissez. Քո քույրը եւ դու մեծանում եք. Mon frère et ta sœur, ils grandissent. Իմ եղբայրը եւ քո քույրը նրանք մեծանում են. Julie et Tathevik, elles grandissent. Julien et Tathevik մեծանում են. Առաջադրանք 14. Le pluriel des verbes. Բայերի հոգնակին. Je lis les phrases. Je complète je, tu, il, elle. Par nous, vous, il, elle. Ես կարդում եմ նախադասությունները. Եվ փոխարինում եմ ես, դու, նա դերանունները, մենք, դուք, նրանք դերանուններով։ J'applaudis les acteurs. Ես ծափահարում եմ դերասաններին. Nous applaudissons les acteurs. Մենք ծափահարում ենք դերասաններին։ Tu regardes un film. Դու դիտում ես մի ֆիլմ։ Vous regardez un film. Դուք դիտում եք մի ֆիլմ։ Il choisit un livre. Նա ընտրում է մի գիրք։ Il choisit un livre. Նրանք ընտրում են մի գիրք. Elle parle bien français. Նա լավ է խոսում ֆրանսերեն. Elle parle bien le français. Նրանք լավ են խոսում ֆրանսերեն. B. Je mets les phrases de l'exercice précédent au futur simple. Ներկայացված վարժության նախադասությունները դնում եմ ապառնի ժամանակային ձևով. J'applaudirai les acteurs, tu regarderas un film, il choisira un livre, elle parlera bien français. Nous applaudirons les acteurs, vous regarderez un film, ils choisiront un livre, elles parleront bien français. Առաջադրանք 15. Quel est le verbe? Որն է բայը? Je lis les phrases. Ես կարդում եմ նախադասությունները. J'écris l'infinitif des verbes en grâce.
Գրում եմ բայերը անորոշ ձևով. Les amis de Nathalie sont à la corde. Նատալիի ընկերները ցատկում են բարձունքի վրայից. Բայնը sont է, ցատկել. Le médecin examine le malade. Բժիշկները քննում են հիվանդին. Examine, քննել. Vous finissez vos devoirs. Դուք ավարտում եք ձեր վարժությունները. Finir, ավարտել. Elle marche sur la route. Նրանք քայլում են փողոցով. Marche, քայլել. Nous observons les images. Մենք նայում ենք նկարները. Observer, նայել, քննել, զննել. Tu obéis à tes parents. Դու հնազանդվում ես քո ծնողներին. Obéir. Elle parle à ses copains. Նա խոսում է իր ընկերների հետ. Parle, խոսել. Nous rencontrons nos amis. Մենք հանդիպում ենք մեր ընկերներին. Rencontrer, հանդիպել. Il pêche à la ligne. Նրանք ձկնորսություն են անում կարթով. Pêche, ձուկ որսալ. Je mets le verbe en grâce au futur simple. Ես դնում եմ նախադասությունների բայերը ապառնի ժամանակային ձևով. Les amis de Nathalie sauteront. Le médecin examinera. Vous finirez. Elles marcheront. Nous observerons. Tu obéiras. Elle parlera. Nous rencontrerons. Ils pêcheront. Les quatre saisons, les mois et les jours de l'année. Չորս եղանակները, ամիսները եւ օրերը տարվա. Le printemps. Գարուն. L'été. Ամառ. L'automne. Աշուն. L'hiver. Ձմեռ. Գարնան ամիսներն են. Mars, avril, mai. Ամռան ամիսներն են. Juin, juillet, août. Աշնան ամիսներն են. Սեպտեմբերը, օկտոբերը, նովեմբերը. Ձմռան ամիսներն են դեսամբրը, ժանվիե, ֆեվրիե։ Le jour de la semaine. Շաբաթվա օրերը։ Le jour ouvrable. Աշխատանքային օրեր։ Lundi, երկուշաբթի, mardi, երեքշաբթի, mercredi, չորեքշաբթի, jeudi, հինգշաբթի, vendredi, ուրբաթ։ Le weekend. Հանգստյան օրեր։ Samedi, շաբաթ, dimanche, կիրակի։ Remarque. Il y a 7 jours dans une semaine et 14 jours dans deux semaines. Mais les Français disent 8 jours et 15 jours. Ils prennent 8 jours de vacances. Elles reviennent dans 15 jours. Հիշիր, շաբաթ ունի 7 օր, իսկ երկու շաբաթը 14 օր։ Բայց ֆրանսիացիք ասում են 8 օր եւ 15 օր։ Նրանք վերցնում են արձակուրդ 8 օրով եւ վերադառնում 15 օրից։ La date. Ամսաթիվը։ Quelle est la date aujourd'hui? Որն է այսօրվա ամիս ամսաթիվը? Nous sommes le combien aujourd'hui? Մենք այսօր ամսի քանիսն ենք? Nous sommes le 31 octobre. Մենք հոկտեմբերի 31-ում ենք։ Nous sommes mardi 27 mars 2001. 2001 թվականի մարտի 27-ն է։ Քեջ ժուղ սոմնում, ինչ օր է այսօր։ Nous sommes mercredi, չորեքշաբթի է։ Nous sommes le 9. Մենք 9-րդ օրում ենք։ Remarque, հիշիր, on dit le premier, ասում են առաջին, juillet. Այսինքն հուլիսի 1-ը ասելու համար ասում ենք հուլիսի առաջինը, այսինքն առաջին օրը։ Mais ensuite le 2, le 21, le 30. Իսկ դրանից հետո 2-ը, 21-ը, 30-ը, այսինքն առաջինով ասում ենք միայն ամսի 1-ը։